Արև ձեզ, հետ միջորեի ժամը 4-ն է, Future պատկերած Ֆյուրիգայանին կսկսենք հայերեն լուրերը, նախ կփոխանցենք խորակիրները։ Մուրսի, ԳՄԺ, Փանագի վերջնաժամ գետը, մինչ հազարավոր քաղաքացիներ կհավաքվին նախագահական բալատներուն առջև։ Լավրով և Քերի կտեսակցին Բրունեի մեջ քննարկելու Սուրյո Դակնաբը։ Ասիրի կտեսակցի Աունի հետ և Փուրըն կքննադատի Հեզբալլայի սուրյական արգազախնդրությունը։ Անցնելով մարամասնություններուն, ցույցերը կշարունակվին Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեի և գլխավոր այլ քաղաքներուն մեջ։ Զանգվածային հավաքներուն կմասնակցին 100 հազարավոր քաղաքացիներ, պահանջելով նախագահ Մոհամմեդ Մուրսիի հրաժարականը և Խուանել Մուսլիմին գազմագերբության վարչագարկի դաբալումը։ Ընդդիմությունը կսպառնաթիմել քաղաքացիական անհնազանդության։ Ավելի քան 10 նախարարներու հրաժարական են ետք, արդակին գործոց նախարար Նաբիլ Ամրոևս որոշեց հեռանալ իր պաշտոնեն։ Դեղեկություններ նշեցին, որ վարչապետ Հիշեմ Քանդիլ մտադրություն ունի իր հրաժարականը դեղատրելու նախագահ Մոհամմեդ Մուրսիի դրամատրության տակ։ Եգիպտոսի առողջապահության նախարարությունը հայտարարեց, որ զանգվածային ցույցերուն հաջորդած 24 ժամերուն 152-ի բարձրացած է վիրավորներուն թիվը 6 մարզերու մեջ։ Ըխվանը իր գարկին հայտարարեց, որ թավատրական ծրագիրներ կան գրակ բանալու ազատագրություն հրապարակին վրացուցարարներուն վրա, հրահրելու համար ներքին խռովություններ։ Սպիտակ դունը հայտարարեց, որ նախագահ Բարակ Օբամա իր պաշտոնագից Մոհամմեդ Մուրսիին գոչ ուղղած է ընդառաջել ցուցարարներու վահանջքները և քոհացուցիչ պատասխանդալ անոնց մտաբախություններուն։ Հիշեցնենք, որ Եգիպտոսի զինված ուժերը 48 ժամվա վերջնաժամկետ դվին քաղաքական բոլոր կողմերուն լուծելու համար խնդիրը։ Փանագը իշխանություններ են պահանջեց քոհացում տալ ժողովրդային պահանջքներուն, սպառնալով միջամտել գարկ ու կանոն հաստատելու համար։ Նախագահն ու Իխվանը սակայն կմերժեն Փանագի սպառնալիքները։ Անցնելով Բեյրութ, Բեյրութի մոտ սեուդական արաբյոթեսպան Ալի Ավադ Ասիրի ընդառաջեց փոփոխություն և բարեկարգում խորհրդարանական համախմբումի նախագահ երեսփոխան Միշել Աունի հրավերը և այցելեց Ռաբիե, ուր առանձնազրույց ունեցավ երեսփոխանին հետ քննարկելու լիբանանյան ու շրջանային զարգացումները։ Իր տաշնագիտներուն հետ բազմացող դարագարձություններու դեր Աունի հետ հանդիպումներ են ետք, Ասիրի հայտարարեց, որ Ռիադ լիբանանցիներուն գոչ գուղ է միասնականության և ազգային երկխոսության լուծումներ գտնելու ներքին հարցերուն։ Թեսպանին խոսքով լիբանանցիները պետք է թոթափեն դարագարձությունները, որպեսզի գայունությունն ու անվտանգությունը հաղթանագե։ Ասիրի հաստատեց, որ Աունի հետ իրենց հարաբերությունը երբեք չի գդրված։ Մենք Աունի հետ կհամացայնենք ազգային շատ մը թիրախներու շուրջ։ Անոր գողջ ունենք նաև սեուդական արաբի հողերուն վրա շատ մը այլ խմբավորումներու գողքին։ Նախաբես տեսպանը խիստ զգուշացուցած էր Սուրյո դեպքերուն Հեզբալլայի մասնակցության վտանգավոր հետևանքներ են։ Ասիրիի համաձայն Հեզբալլա կվտանգ է լիբանանցիներու շահերն ու ապահովությունը, ավելցնելով, որ շիիները զերծ պիտի չմնան Հեզբալլայի վտանգավոր գործունեությանց հետևանքներ են։ Տրիպոլիի իրավիճակը համեմատաբար հանդարտեցավ, հակառակ ապահովականգացությունը մնաց որոշ չափով լարված։ Մինչև արևածագի առաջին ժամերը շարունակված փախումները զինյալներուն և Փանագի միավորներուն միջև ցկեցին 1 զոհ և քանի մը վիրավորներ։ Շակմը վաճառատուներ հրգիզվեցան, երբ Ղելի Հադդարայի ծերպակալության թեմ փողոքող քանի մը դաստիակ զինյալներ փողոցներուն վրա շրջակայեցան փամփուշտ և ցայնային ռումբ արձակեցին։ Մահմեդական գիտնականներու խորհրդի նախագահ Շեյխ Սալեմ Ռաֆիի հանդես եկավ Մամլո Ասուլիսով, որուն մեջ թադական համագարկը անպաստանեց իրանյան ձրակրին ծառայելու հանցանքով։ Շեյխին համաձայն ապահովական կառույցներ աշխատանք կտանին խնդիրներ հառաջացնելու Սուննի երիտասարդներուն և Փանագին միջև, Սուննիները պատկերացնելու որպես խռովարարներ։ Ռաֆիին նաև գոչ ուղեց լրատվամիջոցներուն առջև փանալ պաշտպանության նախարարության փանդախուցերը, բացահայտելու համար գալանավորներու թեմ կորձված բռնությունները։ 14 մարտի քաղաքական ուժերու ընդհանուր քարտուղարությունը որոշեց գայացնել սայդային զորակցող օրմը, որդեգրելու համար այն հուշակիրը, որ նախագահին ու վարչապետին ներկայացված էր սայդայի երեսփոխաններ Ֆուադ Սինյորայի և Բահիի Ալ-Հարիրիի ծերամբ։ Սայդայի մեջ գշարունակվին Աբրայի ճակատամարտի հետ կեր վերացնելու աշխատանքները։ Քաղաքի քաղաքապետարանը Աբրայի քաղաքապետարանին հետ համակորձակ ծափար գոչ ուղեց ընդարձակել հանդիպումի ամբողջացնելու համար նյութական վնասներու ցանգը։
Բաց դայ բալադին մեջ հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն ընդունեց մարունիներու կարդինալ Փշարա Ռայ պատրիարքը, որուն հետ արձարձեց ազգային շարք մտղտաձրարներ։ Ռայ ցավակցություններ փոխանցեց նախագահին Սայդայի մեջ բանակի նահատակներուն համար, ապա Սլեյմեն եւ պատրիարքը ճաշեցին նախագահին սեղանին շուրջ։ Նշանակյալ վարչապետ Թամամ Սալեմ Լիբանան Աբաստանած Սուրիացի քաղաքտականներուն հարցերը քննարկեց Մագի ընդհանուր քարտուղարի մարդասիրական հարցերով դեղագալ Վալերի Ամուսի հետ։ Վերջինս նշեց, որ Լիբանան հյուրընկալ է հազարավոր սուրիացիներ, մինչ Լիբանանյան հողերում վրա գտնվող սուրիացիներու ընդհանուր թիվը գրնահասնիլ 1 միլիոնի։ Անհրաժեշտ է օժանդակել սուրիացի ընտանիքներուն։ Լիբանանի մեջ պետք է բահբանել տնտեսական գայունությունը։ Աշխատանք պիտի դանենք հանքելու Սուրյո Դակնաբի քաղաքական լուծումին, ասավ Ամուս։ Եվ այժմ ծանոթումային ընդմիջում որմեյերք, Վատիկանի հրամադունը կայթակղության թիրախ։ Գշարունակենք մեր հաղորդումը։ Ռուսիայի արտաքին գործոստ նախարար Սերգեյ Լավրով իր ամերիկացի պաշտոնագետին գոչ ուղեց բարձապանելու եւ հստակեցնելու ամերիկյան վերջնական դիրքորոշումը Սուրյո հարցով միջազգային խաղաղության խորհրդաժողով գազմագերբելու գաբակցությամբ։ Իսկ Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի հայտարարեց, որ ինք Լավրովի հետ համացայնած է հավելյալ լրջությամբ մոդենալու Սուրյո Դակնաբին եւ խաղաղության գործընթացին։ Քերիի համացայն Ժնևյան խորհրդաժողովը դժվար է գայացնել նախքան օգոստոս ամիսը։ Իրանի պաշտոնաթող նախագահ Մահմուդ Ահմադինեջադ հայտարարեց, որ արևմուտքը չուզեր լուծել Սուրյո Դակնաբը, որովհետեւ անոր շարունակությունը շահապեր է իրենց եւ Իսրայելին։ Արևմուտքի նպատակը Դակնաբը Իրաք, Լիբանան եւ շրջանի այլ երկիրներ փոխադրելն է, հաստատելու համար նոր միջին արևելքը, ասավ Ահմադինեջադ։ Իսկ Սուրյո ընդդիմադիր ազգային համախմբումը իր հերթական նիստը գումար է Բոլսո մեջ ավելի քան 100 անդամներու մասնակցությամբ։ Նիստին ընթացքին պիտի ընդրվի համախմբումի նոր նախագահ եւ վերջնական որոշում պիտի առնվի Սուրյո հարցի լուծման միջազգային խորհրդաժողովին մասնակցելու գաբակցությամբ։ Իդալացիներ վստահ են, որ Հռոմի նոր բաբը պիտի հաջողի մակրակորձել Վատիկանի թերամադնային կայթաղության թիրախ դարձած համագարկը, հատկապես թերամադան գլխավոր դնորեն Փաուլո Չիպրիանի եւ անոր դեղագալ Մասիմո Ցուլիի հրաժարականներու թիմում են յետք։ Գլխավոր դնորենի կորձառույթները ժամանակավորապես իր վրա վերցուցած է թերամադան նախագահ Էրնեստ ֆոն Ֆրեյբերգ։ Հիշեցնենք, որ Վատիկանի թրամադան մեջը սկսած էին հաշիվներու եւ ֆինանսական մուտքերու ստկումներ, որոնք պետք է ավարտեին 2013 թվականի վերջին։ Վատիկանի թրամադունը, որուն գործունեությունը հիմնականին մեջ քաղնի է, եվրոմիության կողմէ գմեղատրվեր թրամներու լվացման հանցանքով։ Նշենք, որ Չիպրիանի եւ Թուլի հրաժարական ներկայացուցած էին Մոնսինյոր Նունզիո Սկարանոյի ցերպակալության ստեղծած կայթակղութենեն 3 օր անց, որ անպաստանված էր երկու այլ անձերու հետ 20 միլիոն եվրո Զվիցերիայեն Իտալիա մաքսանենկության հանցանքով։ Մինչ IRNSS-1 հրթիռը, որ հնդկական Navigation համագարկի 7 արփանյակներեն առաջինն է, բարեհաճող թուրս բերված էր ուղեձիր, ռուսական Proton M հրթիռագիրը, որ կդեղափոխեր 3 Navigation դիեզերական սարք, ինգածե մեկնարգեն մոտ 1 վարգյան անց։ Ըստ նախնական դվյալներու վթարի պատճառ դարձած է առաջին աստիճանի շարժիչի աշխատանքի խափանումը։ Միջատեպը դեղի ունեցած է Ղազախական Բայկոնուր դիեզերագայանի մեջ, գործընթացը ուղիղ եթերով հեռարձակված է Ռոսիա 24 հեռուստաալիքով։ Ռուսիա մայրաքաղաք Մոսկվայի Խորոշևսկի շրջանին մեջ գահայտնվի Վենեզուելայի հանկության նախագահ Հյուգո Չավեզի անվան փողոցը։ Բացման հանդիսավոր արարողության կմասնակցի Վենեզուելայի այժմ նախագահ Նիկոլաս Մադուրոն, որ ժամանած էր Մոսկվա գազ արդահանող երկիրներու ֆորումին մասնակցելու նպատակով։ Չավեզի հիշատակին նվիրված փողոցի երկարությունը 170 մետր է եւ ունի գայանման կոդի եւ բուրակ։ Փողոցի վերանվանման մասին որոշումը կայացած էր Մոսկվայի ղարավարության նիստի ընթացքին հունիսի վերջին։ Երկու երկրներու նախագահները Վլադիմիր Պուտին եւ Նիկոլաս Մադուրո հանդիպում կունենան, որուն շրջանակներու մեջ կքննարկեն Վենեզուելայի եւ Ռուսիո հարաբերությունների զարգացման առնչվող հարցեր։
Հարավ Աֆրիկյան Հանրապետության նախագահ Ջեյքոբ Զումա ժողովրդին գոչ ուղեց նախապատրաստվելու նախկին նախագահ Նելսոն Մանդելայի հոբելյանին 2013 թվականի հուլիս 18-ին Նոբելյան մրցանակագիրը կդառնա 95 տարեկան։ Մեր նախկին նախագահի պատվին մենք բոլորս պետք է որևէ լավ բան անենք մարդկության համար, ասաց է Զումա։ Այժմ Մանդելայը գտնվի հիվանդանոցին մեջ ծայրահեղ ծանր օրհասական վիճակի մեջ։ Վերջին օրերս Չինաստանը հարվածած չրհեղեղներու և հողասահքերու զոհերուն թիվը հասած է 40-ի, և 13 հոգի կնկատվին անհայտ կորսված։ Նախապես նախազգուշացում տարածված էր, որ հյուսիսի և հյուսիսարևելյան շրջաններուն մեջ կսպասվին հորթառատ անցրևներ։ Այժմ փոթորի կգմոդենա Հուանդուն և Հայնան նահանգներուն։ Սիչուան նահանգին մեջ դուժած է ավելի քան 4 միլիոն մարդ, 9 հոգի զոհված է, 6-ը անհայտ կորսված, մոտ 120,000 հոգի դարհանված է, գործանած է 3,000 դուն։ Հայկական լուրերով Զվիցարիա հայտարարեց, որ իր գարելին պիտի ընել լուծելու համար Ղարաբաղյան հակամարտությունը։ Այս որոշումին մասին հայտնեց երկրի արտաքին գործոց նախարարության պատասխանատուներեն Դիդիե Բուրքհաուտերը։ Ան իր աջակցությունը հայտնեց Արցախյան հարցի լուծման կծով Յահկի Մինսկի խմբագի չանքերուն։ Նախապես Զվիցարիա խորհրդարանի վերին բալադի նախագահ Ֆիլիպ Կոլոմբարդի հայտարարած էր, որ Բեռն աշխատանք պիտի դանի սառած հակամարտությունները լուծելու ուղղությամբ։ Անոր խոսքով դիվանագիտական ցախողություն կհամարվի նման խնդրիմը 20 տարիներու ընթացքին չլուծվիլը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան Միացյալ Նահանգներու անկախության օրվանգաբակցությամբ այցելեց Երևանի մոտ Միացյալ Նահանգներու տեսպանադուն և շնորհավորեց տեսպան Ջոն Հեֆերնը, տեսպանադան աշխատագիտներուն և Միացյալ Նահանգներու ժողովրդին։ Անկախության դոնին արդիվ Սարգսյան ուղերձ մհղեց իր պաշտոնագիցին, որուն մեջ չերմ շնորհավորանքներ և լավագույն մաղթանքներ հղեց ամերիկացիներուն։ Մեր երկիրներուն միջև գործընկերային սերտ գաբերը վերջին դարիներուն զգալի վերել կարծանակրած են և այսօր մենք կգտնվինք միջպետական հարաբերություններու բարձր ճիրքի վրա։ Մենք բարձր կգնահատենք այն գործնական աջակցությունը, որ Միացյալ Նահանգները ցուցաբերել է Հայաստանին, ինչպես տնտեսական զարգացումի, այնպես էլ ժողովրդավարական հաստատություններու և քաղաքացիական հասարակության ամրապնդման գործին մեջ։ Մենք մեծապես շահակրկրված ենք օգտագործելու հարաբերություններու ներուժը և նոր մակարդակի բարձրացնելու մեր գաբերը, ասավ Հայաստանի նախագահը։ Ան նաև թրվադեց Վաշինգտոնի ներգրավվածությունը Ղարաբաղյան հակամարտության ղարկավորման գործին մեջ և վստահություն հայտնեց, որ Միացյալ Նահանգներ կնպաստե հարավային Կովկասի մեջ գայուն և հարադև խաղաղության հաստատումին։ Եվ այժմ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Մորսի գմեր ժեպանագի վերջնա ժամգետը, մինչ հազարավոր կաղակացիներ գհավակվին նախակահագան բալատներուն արջև։ Լավրով և Քերի գտեսակցին բրունեի մեջ կննարգելու Սուրյո դակնավը։ Ասիրի գտեսակցի Աունի հետ ու պուրըն գկննատադե Հզբալայի Սուրյական արգազախնդրությունը։ Եվ այսպիսով իրավարդին գհասնի այսօրվան մեր հայերին լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։